Թեկնածուին չեք ցանկանա ասել մեզ։ Բարև ձեզ։ Մասիսի բնակիչ եք։ Վաղը ընտրություններն են, կողմնորոշվել եք։ Հալա դեռ չէ։ Դեռ ոչ։ Ինչին եք սպասում։ Ժամանակ չի մնացել։ Վերջի պահը կգա, նոր կորոշենք։ Ինչը պիտի վերջի պահին որոշի։ Պատգամավորների գործունեությունը կամ առաջարկած ծրագրերը արդեն չեն կարողացել ձեզ կողմնորոշվեն, ինչ որ բանի ակնկալի կա։ Գաղտնի կա։ Որոշել եք, բայց հալա դեռ չեմ ձեզ ասելու, որ ում եմ ընտրել։ Մենք չասեցինք, դուք ասեք։ Հա, որոշել եմ։ Հա, որոշել եմ, շնորհակալություն։ Իսկ մասից ու հիմնախնդիրը ո՞րն է։ Լավ գործը։ Ո՞րն է հիմնախնդիրը, ասենք ինչ։ Աշխատատեղեր չկա։ Բայց հնարավորա լինի աշխատատեղ, ասենք կա արտադրամաս, կամ ինչ-որ ձեռնարկությունը պետք է վերանարկեն։ Պետական Ասեն ռայոնից ես գալի դու, մենք ստե չենք ընդունում ռայոնից։ Բայց հա, իսկ մյուսիս տաբակը ստեղ չի ընդունում բանվորները։ Չէ, դե ամեն տեղի իմ աշխատատեղը քիչ են, նույնիսկ սորտատումներ ունեմ ես։ Սպել եք։ Մի բան ասեմ։ Եթե չես ասում, եթե չես ասում, ինչի ասես մի նկարի։ Ո՞նց էլ նկարի։ Լավ, թողես նկարի, դու չես պատասխանել։ Ընտրողներից սպասելիքներ ունեք, բայց։ Ասեցի ժողովուրդ քրտից են։ Հա, ունեք ընտրությունների սպասելիքներ։ Ընտրողներից դուք ասեցիք։ Ինչ ասեցի։ Ասեցիք ընտրողները, բայց մեզ համար պատրաստում են, ինչ որ պատրաստվել են, ուզում եմ իմանալ, ինչի ակնկալիք ունեք, որ ժողովրդի համար ինչ են անում։ Օրինակ ինչ կուզենաք որ անեն։ Որպես քաղաքացի ուզենամ աշխատանքի տեղ լինի, ուզենամ ավելի ապահովված լինի։ Չէ, մեր ուզածը գիտես ինչ։ Մեր ուզածը գիտես ինչ։ Ինչ որ մասնագիտություն ունեք, որ ասենք կարելի է ձեր մասնագիտությամբ աշխատեք ու հիմա տաքսի եք։ Արեք, դե ի՞նչ է կարելի, արեք։ Մեր ուզածը գիտես ինչ։ Մենք տաքսու վարորդներ ենք։ Այս սպիտակ համար հիմա դա հարցնել եմ ինչ-որ։ Հա, սիրուն հարց եք բարձրացնում։ Բայց մեր գործը է դա։ Մեր գործն էլ էնա, որ մարդկանց խնդիրները բարձրացնի, չենք ուզում արդյունք։ Սպիտակ համարների, այսինքն դեղին համարներով ամեն ինչ ուրա դրեք, չէ՞։ Դե մեզ էլ թույլատրում, բայց դա չափ է բռնում կգանում են, հա, բայց բանի ուզում նրա համար, որ դուք սպիտակ համարներ ունեք ձեր մեքենաները։ Իսկ դեղին համար ես մեր ապրումները որ տարիքային բանը ինչ չէ հավելի դժվար է։ Ինքը հստակ կա գրված, ամրագրված կա, որ այս չափանիշների մեքենաներով։ Ասես վերջերս հարցել եմ, որ եկա ինչ որ ուզում են մի բան անել, բայց հենա այսինքն սենքի Որքան ինչքան է դարնում, ոչ ասա։ Քաղաքապետարանը ինչքան է տալիս։